Այսօր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը լրագրողների հետ անցկացրած իր ճեպազրույցում եւս մեկ անգամ անդրադարձավ խաղաղության եւ պատերազմի հարցին, ըստ ուղղակիորեն մեղադրելով որոշ քաղաքական ուժերի, չնայած դրանք հայտնի ուժեր են, ռևիզիոնիզմի մեջ խաղաղության ճարտարապետությանը վերաբերվող հարցերում եւ ըստ էության անվանելով նրանց պատերազմի կուսակցություն, հաստատելով իր ավելի վաղ արած հայտարարությունը եւ ասելով, որ նրանք այո առերևույթ խոսում են խաղաղությունից, սակայն այդ խաղաղությանը տարբեր մակդիրներ կամ ածականներ կպցնելով, ըստ էության դրա վերանայման դիրքերից են հանդես գալիս, ինչը խոստանում է նոր սեպտեմբերյան պատերազմ։ Այսինքն, ուղերձը հետևյալն է, որ եթե նրանք գալիս են իշխանության, ապա սեպտեմբերին մեզ սպասվում է պատերազմ։ Փորձենք հասկանալ, թե ինչի մասին է խոսքը եւ ինչ հարցեր կան թե այդ ուժերին, թե իշխանությանը, որը արձանագրում է այդ փաստը, բայց այս պահի դրությամբ միայն արձանագրում է։ Այսօրվա մեր քննարկմանը մասնակցում է Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը, ողջույն Արման, քաղաքագետ Դավիթ Ստեփանյանը, ողջույն Դավիթ, եւ Հանուն Հանրապետության կուսակցության արտաքին հարցերով քարտուղար Առնոլդ Բլեյանը, ողջույն Առնոլդ։ Ողջույն։ Դե ինչ, սկսենք ձեզանից, Արման, այս արձանագրումը, որը կա, որը արվեց ուրեմն խաղաղության ճարտարապետության ռևիզիայի փորձի վերաբերյալ, ինչի մասին է սա եւ ովքեր են այդ մարդիկ, ինչ են ուզում մեզանից։ Համեցեք։ Այն ինչ նկարագրում է Փաշինյանը, մենք այդ իրականության մեջ ենք ապրում 44 օրյա պատերազմի նոյեմբերի 9-ից հետո ամեն օր, եւ դա նորություն չի, եւ դա կապել բացառապես այս ընտրությունների հետ ճիշտ չեմ համարում, որովհետեւ նաեւ մենք պիտի որպես հասարակություն եւ որպես պետություն, այդ թվում նաեւ իշխանությունը քաղաքական, թող պատասխանի, թե ինչ է արել ընդհանրապես խաղաղությունը ինստիտուցիոնալացնելու համար եւ պատերազմը թույլ չտալու համար։ Ի վերջո, այս ամբողջ տարիներին մենք խոսել ենք, որ հիմնարար կերպով պետք է արտաքին քաղաքական կուրսի փոփոխություն տեղի ունենա, որը պիտի իր մեջ ներառի բոլոր այն կառույցների մերժումը կամ Հայաստանի անդամակցության այսպես բացառումը, որը այն կառույցներին, որտեղ Հայաստանը չի կարող խաղաղություն գտնել։ Եվ որը պատերազմածին է ըստ էության։ Այո, հիմա մենք շարունակում ենք մնալ ՀԱՊԿ-ում, Եվրասիական տնտեսական միությունում, ԱՊՀ-ում, ռուսական նախագծերում, դիմում ենք տալիս, որ բանի անդամ լինենք, Շանհայյան կազմակերպության անդամ լինենք, ուզում ենք բոլոր տեղերում մասնակցել եւ ամենակարևորը խաղաղությունն ամրապնդելու ուղղությամբ իրապես հիմնարար քայլերից ենք խուսափում եւ հրաժարվում։ Օրինակ, մենք գտնում ենք, որ խաղաղությունը ամրապնդելու համար պետք է Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել, այդ ուղղությամբ հիմնարար քայլեր իրականացնել։ Հետևաբար ներքին այս, ինչպես Փաշինյանն է բնորոշում, ռևիզիոնիզմը ինքնին ունի բազմաթիվ պատճառներ, այսինքն նաև իշխանության անգործությունը կամ գործողություններն են նաև հնարավորություն տալիս նրանց ուրեմն շարունակել իրենց ուրեմն պատերազմի քարոզչությունը եւ աշխատանքը այդ ուղղությամբ։ Իսկ առհասարակ չափազանց վտանգավոր մենք հանգրվանի ենք հասել։ Խաղաղությունը չի կարող կախված լինել մի մարդուց, մի քաղաքական ուժից։ Խաղաղությունը պիտի ինստիտուցիոնալացվի։ Իսկ դա հնարավոր չի անել մի քաղաքական ուժի հետ։ Խաղաղությունը դա պիտի լինի համազգային օրակարգ, որի շուրջ պետք է լայն կոնսոլիդացիա լինի հասարակական, քաղաքական, ամբողջ ժողովրդի։ Եւ ով այս համաձայնությունից դուրս լինի, պիտի ուղղակի դուրս լինի քաղաքականությունից։ Մենք ինչ ենք քննարկում։ Հայաստանին խաղաղություն պետք է, թե ոչ։ Իհարկե ես հասկանում եմ, որ այդ բոլոր էպիտետները արդար, արժանապատիվ, ուժեղ, դրանք մի նպատակ ունեն, որքան հնարավոր է պատերազմը մոտեցնել Հայաստանին։ Իսկ մենք ինչ ենք հակադրում դրան։ Մենք ասելով բոլոր այն ուժերը, որոնք իրենց համարում են Հայաստանի ժողովրդավարության, Հայաստանի ինքնիշխանության, անկախության ջատագով։ Եւ նախօրեին էլ մենք տեսնում էինք անվտանգության նվիրված ինչ-որ քննարկում քաղաքական ուժերից մեկի կողմից, որը ամբողջությամբ ջախջախում է մեր իրականությունը։ Հիմա մեր աչքի առաջ պատերազմ է տեղի ունենում, որը այդ տնտեսություն եւ այսպես կոչված բանակ կոնցեպցիան անվտանգության այլևս կենսունակ չի դարձնում։ Մենք ունեինք այո այդպիսի համոզում, որ պիտի տնտեսություն եւ զինված ուժեր։ Սաուդյան Արաբիան ունի արտակարգ տնտեսություն եւ զինված ուժեր, բայց այսօր հարվածի տակ է։ Այո։ Ուրեմն նոր մոդելներ պետք է քննարկել եւ հատկապես առաջիկա ընտրությունները կուզեի, որ նաեւ դրան նվիրեինք, ընդհանրապես ոնց ամրապնդենք խաղաղությունը։ Եթե մենք այդ գործողությունները անենք, ուղղակի շանս չենք տա ռևիզիոնիստներին այլևս քննարկել պատերազմի սցենար։ Եթե մենք ավելի ու ավելի շատ խոսենք Հայաստանից կախվածությունների մասին, տարածաշրջանային կախվածությունների այդ համակարգը կարողանանք ստեղծել, դա էապես կբարձրացնի Հայաստանի անվտանգության մակարդակը եւ թույլ չի տա այս ռևիզիոնիստ ուժերի տերերին ռուսական, ընդհանրապես այս քննարկումները շարունակել։ Հետևաբար ինձ առհասարակ ոչ թե հետաքրքրում է, թե ինչ են քննարկում ռևիզիոնիստները եւ քննարկման առարկա դարձնելու փոխարեն խոսենք ինչ պետք է մենք անենք եւ ինչ պետք է հակադրենք առհասարակ այդ քննարկումներին, պատերազմի վերաբերյալ քննարկումներին։ Դավիթ, վարչապետը նաեւ ըստ էության ուրվագծեց այդ հիպոթետիկ սեպտեմբերյան պատերազմի, որին տանում են այդ ռևիզիոնիստ ուժերը, ըստ էության նպատակը, որ Հայաստանն ունենա տարածքային կորուստներ, թե սուվերենության կորուստ եւս։ Եւ հիմա այդ արձանագրման հետ մենք ինչ անենք։ Ասենք մենք դա կարող ենք արձանագրել այս կամ այն քաղաքական ուժին բնորոշել որպես այդպիսին, պատճառահետևանքային կապ բերել եւ ասել շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն մինչ նոր հանդիպում։ Դա մենք կարող ենք անել, որովհետեւ Հայաստանի զինանշանով կնիքը մեր ձեռքում չի։ Հիմա այդ արձանագրումն անում է վարչապետը, որ մենք ինչ անենք, համեցեք։ Ընդհանրապես մեր վարչապետին, պարոն Մեհրամյան, բնորոշ է հարցեր հնչեցնել։ Շատ դեպքերում ռետորական հարցեր այն դեպքում, երբ որ մեր բնակչությունը, մեր ժողովուրդը սպասում են պատասխաններ։ Լուծումներ։ Այո, պատասխաններ, որոնք պարունակում են գործնական պատասխաններ նկատի ունեք, ոչ թե վերբալ։ Ուղղակի մի նկատառում, այդ ուժերը, որոնք դուք անվանում եք ռևիզիոնիստ, իրենք իրականում ռևիզիոնիստ չեն։ Իրենք ընդհանրապես իստ չեն։ Դա ուժեր են, որոնք ձգտում են գալ իշխանության, վերջ։ Եթե դրա համար կպահանջվի ռևիզիոնիզմ, իրենք դա կանեն։ Եթե չի պահանջվի, չեն ան, իրենց համար տարբերություն չկա։ Սա այդ ուժերի բնութագրումը շատ կարճ, սա շատ կարևոր է։ Կարևոր բան եք ասում։ Պատերազմ կլինի, աղետներ կլինեն, միջոցների մեջ խտրություն չդնող ուժեր։ Կարևոր չի ինչ է լինել։ Այսինքն այդ ռևիզիոնիզմը ինքը քաղաքական գիծ չի, հա, ինչ որ տեսլական չի, համոզմունք չի, համոզմունք չի, գաղափար չի, դա ոչ մի բան չկա, փուչ է։ Հիմա մեր անվտանգային միջավայրը իրականում այս վերջում, վերջի 3 շաբաթվա ընթացքում շատ լուրջ փոփոխությունների է ենթարկվում։ Իրանում կատարվողը բերում է նոր հարցեր, որոնց պահանջում են գոնե պատասխաններ, պատասխանների տեսլական ուղղություններ։ Ես կարծում եմ, որ այս պահին ես չեմ ուզում ալարմիզմով վարակեմ ոչ մեկին եւ ես չեմ տառապում ալարմիզմով, բայց թրիպը կարող է դրվել հարցականի տակ։ Ի դեպ, երկու պարագայում էլ, եւ Իրանում իշխանափոխության դեպքում, եւ ձևավորվի պրոամերիկյան ժողովրդավարական իշխանություն, եւ եթե գործընթացը շարունակվի այնպես, ինչպես հիմա է շարունակվում, Իրանը շարունակի դիմադրել, եւ այս վիճակը ոչ պատերազմ, ոչ խաղաղություն տասնյակ տարիներով շարունակվի։ Դա էլ չենք կարող։ Ինչու առաջին դեպքում, որովհետեւ ես օրինակ այսպեսի հարց եմ դնում իմ առջեւ, ենթադրենք իշխանափոխություն է լինում, արդյոք թրիպը շարունակելու է մնալ ակտուալ։ Իսկ միգուցե Իրանի տարածքով շատ ավելի հեշտ երթուղի կարելի է գծել։ Թուրքիայից Իրան, Իրանից Թուրքմենստան, Կասպից ծովը այլևս խոչընդոտ չի լինի այստեղ, այդ լաստանավի խնդիր չի լինի, ընդհանրապես ավելի շատ ավելի անվտանգ է լինելու այդ երթուղին։ Եվ սա առնվազն թրիպը կարող է դնել կասկածի տակ։ Ասածս ինչ է, մեզ անհրաժեշտ է մի տեսլական, եւ ես այստեղ համաձայն եմ լիովին պարոն Բաբաջանյանի հետ, ինչպես ապահովել այս խաղաղությունը մեր տարածաշրջանում, ինչպես ապահովագրել հնարավորինս, ես հասկանում եմ, որ պատրաստի լուծումներ չկան, Հայաստանի անվտանգությունը, որովհետև սենց նստենք, ձեռքներս ծալենք, ասենք, վայ, ինչ լավ, օգոստոսի 8 ենք ստորագրել, Ամերիկան ստեղ է, դրոշը ստեղ է, թրիպը կա, վերջ։ Ոչ, դա կարող է փոփոխվել։ Մեզ պետք է այս խաղաղությունը անընդհատ ամրապնդել, գտնել նոր մոդելներ, նոր մոդելներ, նոր լուծումներ, որ վաղը այնպես չլինի, որ Ադրբեջանը հիշի իր ոչ վաղ անցյալը։ Այս ինտերնետում ինչ է կատարվում, չէ՞։ Ես հերթական հիստերիան է գեներացվում։ Ալիևի 4 տարվա հարցազրույցը հանել են, մարդիկ տակը մտնում են, ասում են, վայ, այս ինչ է կատարվում, վայ, այս ինչ է կատարվում։ Ավելին, նույնիսկ ամենօրյա թարմ վերլուծություններ ուղղակի հուշում են Ադրբեջանը ինչ անի Հայաստանի նկատմամբ։ Այո, հիմա եւ զարմանում են ինչու չի անում։ Մեր թիվ 1 նպատակը եւ մի մեր, եսի նկատի ունեմ կառավարության որոշում ընդունողների, հետեւյալն է՝ փորձել այդ խաղաղությունը հնարավորինս ամրապնդել եւ գտնել նոր լուծումներ։ Հիմա հանձնակատար Մարտակոսը Երևանում է։ Ես հույս ունեմ, որ իր հետ դա քննարկվում է։ Որտեւ Եվրամիությունը մեր անվտանգության, ով ինչ ուզում ասի, առանցքային հիմնասյուներից մեկն է։ Որևէ մեկը Ամերիկայի դերակատարումը չի փորձում նսեմացնել։ Շատ կարևոր է։ Ամերիկան այս պահին շատ մեծ դերակատարում ունի այս խաղաղության մեջ Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ, կառուցվող խաղաղության, բայց դա չի նշանակում, որ մենք չենք կարող Եվրամիության հետ փորձենք ընդլայնել մեր գործողությունը։ Մանավանդ երբ այդ ամենը փոխլրացնող է։ Ինչու է վարչապետ Փաշինյանը նախընտրական շրջանում հնչեցնում հռետորական հարցեր եւ չի հնչեցնում գոնե որոշակի լուծումների տարբերակներ, ինչը նա կարող էր անել, եւ սա կլիներ ճիշտ նախընտրական քայլ այդ թվում նաև։ Ես չեմ կարող պատասխանել, ես այդ տրամաբանությունը չեմ հասկանում։ Բայց ես ուզում եմ ավելացնել, շատ կարևոր հարց բարձրացրիք, քանի որ Կոսն է այստեղ, ես Մյունխենում եմ հանդիպել Կոսին, որը ակնարկում էր, որ Հայաստանը իր ծրագրերը մեծապես Միացյալ Նահանգների հետ է կառուցում եւ խանդ կա այս մեր ընդգծված ամերիկյան նախագծերի նկատմամբ եւ իրենք ակնկալում են, որ Եվրամիության հետ մենք հավասարապես ուրեմն կկիսենք այս նախագծերի ուրեմն պատասխանատվությունն ու բեռը։ Եվ Կոսը Ալիևի հետ այդ պանելի ժամանակ հստակ խոսեց, որ Թուրքիան մեզ առաջարկել է այդ ուրեմն TRIPP-ը շրջանցող նոր երթուղին ֆինանսավորել, 3 միլիարդ փող է ուզել Եվրամիությունից եւ ասաց մեզ դա շատ հետաքրքիր նախագիծ է թվում։ Այսինքն մի բան, որը ընդհանրապես անիմաստ է դարձնում ռեգիոնալ նշանակությունը TRIPP-ի, այսինքն TRIPP-ը կանգնում է Նախիջևանում եւ վերջանում, իրենք այդտեղից Նախիջևանով Թուրքիա են մտնում։ Այսինքն Հայաստանը շրջանցվում է։ Այսինքն եւս մեկ մարտահրավեր TRIPP-ը դառնում Ադրբեջանի հիմնական մասը Նախիջևանին միացնող ուղղակի ճանապարհ, ուրիշ ոչինչ։ Եւ ես զարմանում եմ, որ Մյունխենում այդ աստիճան մենք Հայաստանը ներկա չէր ի դեպ։ Այո։ Որևէ մեկը չկար, որ իրեն պատասխան տար, որ մենք օրինակ հետաքրքրված ենք, ի դեպ այսպիսի քննարկում կա, որ հարավում Միացյալ Նահանգներին տանք ամբողջական պատասխանատվությունը եւ Գյումրի Կարս երկաթուղին օրինակ Եվրամիության հետ գլուխ բերենք։ Դա շատ հետաքրքիր է Եվրամիության համար, բայց սա պիտի քննարկվի։ Դուք շատ ճիշտ եք, եւ եվրոպացիները այստեղ իրենց չպիտի նսեմացած զգան, որտեղ մենք ամերիկացիների հետ այսպիսի կարևոր համաձայնություններ ենք ձեռք բերել, եւ դուք մի ուրիշ կարևոր բան նշեցիք, որ պիտի նոր մոդելներ մշակել։ Այսօր Միացյալ Նահանգների ուշադրությունը Իրանի եւ Ծոցի երկրների ուղղությամբ այն աստիճան է սևեռված, որ տևական ժամանակ դեռ կարելի է հույս չունենալ, որ այս ուղղությամբ կարող է երկրորդ Ռուսաստան դառնալ, որը Ուկրաինայում է խարված։ Եվ պետք չի հուսալ, որ դա շաբաթներ հետո, օրինակ, ուշադրությունը նորից կվերադառնա մեր ուղղությամբ։ Մենք պիտի Ադրբեջանի հետ ջանքեր գործադրենք, որպեսզի թույլ չտանք հնարավոր ֆորս մաժորներ, այդ թվում նաև, որ Ադրբեջանը հիշի ինչ-որ բաներ։ Եվ այս ուղղությամբ շատ կարևոր է, որպեսզի Հայաստանը ինչ-որ բան առաջարկի, որից, որը օրինակ այս նույն պատերազմի պատճառով Ադրբեջանը որոշ դժվարություններ ունի, Ադրբեջանը ինչ-որ բաներ առաջարկի, եւ մենք կարողանանք նոր լուծումներով ոռոգել այն դեռևս սաղմնային վիճակում գտնվող համաձայնությունները, որոնք կայացվել են օգոստոսի 8-ին եւ դրանից հետո տևական կարևոր աշխատանք է տեղի ունեցել։ Եվ այո, այս պատերազմը նոր անելիքների առաջ է մեզ կանգնացրել, այդտեղ ոչ ուրախ ավտոբուսները, ոչ պերաշկիներն ու մնացած բաները չեն օգնում։ Ես հասկանում եմ, տեսարանների հարց կա, բայց ես ուզում եմ նաև, որ մենք գործնական շոշափելի արդյունքներ տեսնենք, իսկ ինչ է արվում գետնի վրա, ինչպես դուք ասեցիք, ամրապնդելու համար այս հեղեղուկ խաղաղությունը։ Առնոլդ, այս ամենը ենթադրում է տրամաբանորեն, որ այս խնդիրները, որոնք տարածաշրջանային են, միջազգային են մեզ համար, հա, այսինքն արտաքին քաղաքական են, ունենա համապատասխան ներքաղաքական թիկունք, այսինքն քաղաքական բարենպաստ միջավայր, որը կնպաստի նրան, որ այս խնդիրները լուծելիս առնվազն ընկալելի լինեն հասարակության կողմից, մինչդեռ մենք տեսնում ենք մի կողմից այդ ռևիզիոնիզմը, որը տանում է դեպի պատերազմ, եւ մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ իշխանությունը այդ առողջացմանը ուղղված քայլեր ըստ էության չի անում, հակազդեցության քայլեր, բացի վերբալ, այսպես, հնարքներից այլ բան չի անում, միայն արձանագրում է։ Ու նորից գալով էլի այն հարցին, որը ես Դավիթին տվեցի, մենք ինչ անենք այս արձանագրման հետ, ասենք լսեցինք, շատ ուրախ ենք, ցտեսություն, մինչ նոր հանդիպում, հետո Այդտեղ մի բան ես ավելացնեմ ու թույլ տամ, որ դուք շարունակեք։ Նախարարներից մեկն էլ հայտարարում է, որ ՔՊ-ից բացի բոլորը բանը, պատերազմի կողմնակից են։ Մինչև այդ բոլորը ապօրինի գույքի հետևից են Գյումրիում եկել։ Այս արձանագրումները ուղղակի նաև բանականության նկատմամբ վիրավորանք են պարունակում։ Այսքան ժողովրդավարական ուժեր կան, անհատներ կան, գործիչներ կան, մենք մեր ամբողջ ուժով այս օրակարգի կողքին ենք եւ այս արձանագրումները ինչի համար են։ Եւ չփորձել համախմբում ձևավորել այս օրակարգի շուրջ։ Այլ հակառակը։ Փոքր հետ գնանք, հա, փաստորեն 2020 թվականի նոյեմբերից ի վեր, ինչպես ճիշտ նշեցիք, մենք ամենօրյա ռեժիմով սպասում էինք, թե երբ է լինելու հաջորդ հարձակումը, որտեղ է լինելու, որքան այն կտևի, եղավ ներխուժում 21 թվականին, հա, երկու անգամ, հետո 22 թվականին, հետո ինչ-որ մի պահ դա խաղաղվեց, հետո մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը դարձել էր բութ գործիք Ռուսաստանի ձեռքում, բայց ի վերջո եկավ ինչ-որ մի պահ, որ մենք հասկացանք, որ Ադրբեջանը եկել է կառուցողական դաշտ, վարչակազմ է փոխվել Միացյալ Նահանգներում, ում հետ Իլհամ Ալիևը ցանկանում է ավելի կառուցողական եւ նաեւ ռազմավարական հարաբերություններ ձևավորել, եւ մենք կարողացել ենք Իլհամ Ալիևին բերել կառուցողական դաշտ, այդ թվում նաեւ որը բերեց օգոստոսի 8-ի խաղաղության համաձայնագրի նախաստորագրմանը։ Փաստորեն մենք կարողացանք ինչ որ մի ժամանակ, ինչ որ մի ժամանակով այդ արտաքին վտանգը կասեցնել։ Հիմա իսկ ինչ ենք անում մենք այն ներքին վտանգների հետ։ Հիմա մենք ունենք այստեղ քաղաքական կազմակերպություններ, դեմքեր, կուսակցություններ, լրատվականներ դրանց սպասարկող, որոնց նպատակը պատերազմ հրահրելն էր։ Դեռ անցյալ տարի, երբ հունիսին եղավ այդ իսրայելա-իրանական ճգնաժամը, այստեղ արդեն գոռում գոչում էին, գնում եկեղեցի մոմ էին վառում, որ էսա Ադրբեջանը կհարձակվի Սյունիքի վրա։ իրենց նպատակն էր դա։ 12-օրյա պատերազմի 12-օրյա ժամանակ, այո։ Պատերազմի ժամանակ։ Դա տեղի չունեցավ, իրենք ֆրուստրացիա են ապրում, թե ոնց եղավ, բա ոնց, բա մենք սպասում էինք, բա ինչու չհարձակվեցիր։ Հիշեցին նախկին վարչապետին, ով Քովիդի տարիներին ասում էր հրաշալի ժամանակաշրջան է, որպեսզի Ալիևը հարձակվի։ Հիմա մենք ունենք նաև նախկին նախագահ, ով ասում է հրաշալի ժամանակ է, որ Իրանը հարձակվի, հարվածի ամերիկյան պրոյեկտներին, որոնք դեռ չեն էլ կառուցվել, դեռ պայմանագիրը չկա։ Այսպիսի մենք դեմքեր ունենք, այսպիսի պաշտոնյաներ ունենք։ Հիմա ի՞նչ է անում իշխանությունը։ Արդյոք մենք տեսնում ենք քայլեր իշխանության կողմից, որպեսզի այն դերակատարները, որոնք ենթադրաբար ըստ վարչապետի կարող են գալ իշխանության եւ սեպտեմբերին բերել պատերազմ, թույլատրվում են մասնակցել քաղաքական պրոցեսների։ Այո։ Իսկ արդյոք Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիրը ունի հնարավորություններ, իրավական հնարավորություններ, լծակներ, որպեսզի չթույլատրի այդ կազմակերպություններին, այդ ուժերին, այդ անձանց, որպեսզի իրենք մասնակցեն քաղաքական պրոցեսներին։ Իհարկե ունի։ Որովհետև հաստատապես այդ պատերազմը, այդ պատերազմի քարոզչությամբ զբաղված քաղաքական ուժերը ապօրինի ֆինանսական միջոցների հաշվին են իրենց քարոզչությունը իրականացնում, բազմաթիվ ապօրինություններ արդեն իրագործել են, մենք գիտենք, որ վարույթներ կան նույնիսկ քննչական մարմիններում, եթե լինի քաղաքական կամք, հաստատ կգտնվի պատճառ ընդհանրապես այս ժողովրդավարության թշնամի քաղաքական ուժերին ուղղակի չեզոքացնելու քաղաքական դաշտից։ Եվ այդ խոցելիությունը ներքին, որ մենք ունենք, տեսնում է նաև Իլհամ Ալիևը, տեսնում է Վլադիմիր Պուտինը, տեսնում են մեն նաև մեր արևմտյան գործընկերները։ Եվ իրենք հասկանում են, որտեղ ենք մենք խոցելի, որքանով ենք մենք վստահելի որպես գործընկեր։ Օրինակ, ինչու մենք ներկա չենք Մյունխենում, որպեսզի կարողանանք քննարկել Հայաստանի հյուսիսի։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Իլհամ Ալիևը շատ պրոակտիվ քաղաքականություն է վարում, թե ամերիկյան ուղղությամբ, թե եվրոպական ուղղությամբ։ Իսկ այն ինչ տեղի ունենում օգոստոսի 8-ի շնորհիվ Հայաստանի հարավում, դա միայն Միացյալ Նահանգների ցանկությունը չէր, դա Եվրոպական միության արդեն մոտ 10 քանի տարի առաջ գրված այդ ռազմավարությունն է, որպեսզի միջին ասիական երկրները Հարավային Կովկասով միջին միջանցքով, հա, կապի Եվրոպական միությանը, Եվրոպային։ Բայց իսկ պատճառով դեռ 2 տարի առաջ կար Եվրոպական միություն, կենտրոնական ասիական պետություններ, այդ համաժողովը, երբ արդեն քննարկվում էր այդ ամենը։ Եվ ռազմավարական գործընկերություն Ֆրանսիայի, Ղազախստանի հետ, մի քանի այլ պետությունների հետ, բայց մենք այդ ուղղությամբ բան չենք անում։ Հիմա նույնը նաև հիբրիդային սպառնալիքներին։ Տեսեք, մենք դիմում ենք Եվրոպական միությանը, Եվրոպական միությունը ուղարկում է այստեղ արագ արձագանքման խումբ, բայց Երևանի կենտրոնում գործում է Սպուտնիկ Արմենիա գործակալությունը։ Հիմա այդ այդ արագ արձագանքման խումբը պատերազմի քարոզչությամբ է զբաղված։ Այդ գործակալության նպատակը Հայաստանում պատերազմական տրամադրություններ հրահրելն է, մշտական ուրեմն տագնապի մեջ մարդկանց պահելն է, այդ քաղաքական ուժերին հարթակ տալու նպատակը հետապնդում։ Եվ ես այստեղ անազնվություն եմ տեսնում իշխանության կողմից, որ իրենք հասկանալով դա, իրենք դա փորձում են օգտագործել քաղաքական նպատակներով, նախընտրական նպատակներով, որպեսզի էլի վախեցնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ կարող են նախկինները վերադառնան, նոր դեմքերով գան իշխանության, սեպտեմբերին պատերազմ լինի, եկեք մեզ քվեարկեք։ Այն ինչ տեղի ունեցավ 21 թվականին, նույնը իրենք փորձում են պրոյեկտել 26 թվականին։ Ես հələ չեմ մտածում իրենց քաղաքական դիվիդենտների եւ շահերի մասին։ Ես ուզում եմ, որ մենք քննարկենք, որ սա պետություն է եւ պետությունը չի կարող մազից կախված իրողություններից լինել։ Չի կարող երկրի խաղաղությունը, այս տրամաչափի, այս մեծության համաձայնությունները, որոնք կայացել են հատկապես օգոստոսի 8-ի խաղաղության այդ գործարքի շրջանակներում, էներգետիկ համագործակցության, տեխնոլոգիական համագործակցության, TRIPP-ի կամ խաղաղության խաչմերուկի վերաբերյալ, սրանք իրենց ամբողջության մեջ Հայաստանի անվտանգությունն ապահովող կարևոր համաձայնություններ են։ Եվ եթե դուք տեսնեք, բոլոր ուղղություններով մենք ունենք հարվածներ, թույլ չտալու, որպեսզի այս համաձայնությունները կյանքի կոչվեն։ Շոյգուի հայտարարությունները լսեք երկաթուղու ուղղությամբ, որը խաղաղության խաչմերուկն են խփում, ատոմակայանի ուղղությամբ էներգետիկ համագործակցություն են անհնար դարձնում։ եւ քամահրանքով են խոսում տեխնոլոգիական համագործակցության հեռանկարների մասին։ Մեր գլխավոր խնդիրը այս համաձայնություններին անհրաժեշտ հասարակական եւ քաղաքական աջակցություն ապահովելն է։ Առանց այդ կոնսոլիդացիայի սա չի կարող կախված լինել, մի քաղաքական ուժը չի կարող այդ բեռը առաջ տանել։ Դա ուղղակի ծանր ճակատագրական կարող է դառնալ պետության համար, պետության ապագայի համար, պետության հարատևության համար, որովհետև այն այս փխրուն, այս հնարավորությունը, այս պատուհանը, որ բացվել է Հայաստանի առաջ, անհրաժեշտ է այդ կայունացնող, ամրապնդող գործողություններ եւ քայլեր իրականացնել ու ընտրությունները ինչ արդյունք էլ որ դրանք ունենան, չեն լուծում խնդիրը։ Մեզ հիմնարար քայլեր են պետք եւ այս արտաքին ազդեցության գործակալ քաղաքական սեգմենտին, որոնց ամբողջ գործունեությունը ղեկավարվում է դրսից, ուղղակի մեր քաղաքական միջավայրից պիտի դուրս դրվեն։ Ես էլ որպես նաև ոչ միայն մոդերատոր, այլև մասնակից, ես ուզում եմ նաև վկայակոչել այսօրվա Մարիա Զախարովայի այդ լպիրշ հռհռոցը Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունների վերաբերյալ, թե ինչպես է նա ծաղրում Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետի քաղաքական կուրսը, ասելով, որ այդպես ինքն իրեն շախմատում հաղթում է, հա։ Եվ այսպես խոսքը վերաբերվում է այդ Եվրամիությանը արձագանքման այդ խմբի Չէ, չէ, խոսքը վերաբերվում է նրան, որ եթե անդամակցությունը ստացվի լավ է, եթե չստացվի էլի լավ է, որովհետև մենք կդառնանք եվրոպական ստանդարտներով երկիր ու սկսում է Հայաստանին խելք սովորեցնել ինչն է լավ, ինչն է վատ։ Բնականաբար նա տեղ ունի այդպես հռհռալու, հաշվի առնելով այն իրողությունները, որոնք ձևավորվել են Հայաստանի ներսում։ Ըստ էության մեր ողջ օրակարգի այն անկյունաքարերը, որոնց վրա հենց հիմնվում է խաղաղությունը մեր տարածաշրջանում, սրանք տարարտար թիրախավորել են։ Թիրախավորում են խաղաղությունը, որին անդրադարձավ այսօր Հայաստանի վարչապետը, ժողովրդավարությունը, Միացյալ Նահանգների հետ գործընկերությունը եւ պայմանավորվածությունները, Եվրամիության հետ մեր ուրեմն այս ինտեգրման հետ կապված քաղաքական կուրսը եւ Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանում օրենքի գերակայությունը, հա, որ ասում հա դու ինչ եւս երկու երկրի քաղաքացի եմ, դուք ինձ ընտրեք, ես մեկը ես եմ դառնալու, կփոխենք սահմանադրությունը։ Եւ ահա այս ծանր բեռով մենք նաեւ պետք է նոր սահմանադրության հաստատման գնանք, որը պրոյեկտի գոյության մասին լսում ենք, բայց որը դեռ չենք տեսել։ Այս ամենը իհարկե որը եւս խաղաղությունը ամրապնդելու նպատակ ունի եւ որը դեռ չգիտենք, եթե չենք կարողանում սահմանադրությունը հանրաքվեով չի ստանում ժողովրդի մեծամասնության քվեն, ինչ է լինում խաղաղության հետ։ Արդյոք մենք բավարար ջանքեր գործադրում ենք պլան B-ի համար։ Չանցավ։ Ինչ նշանակում է հայ ժողովուրդը պատերազմի կողմնակից, հա։ Ոչ, իհարկե ոչ։ Եւ սա շատ կարեւոր է, որպեսզի ի սկզբանե սեղանին դրվի, որ սրանից չի կարող կախված լինել։ Արդյոք դա կազուս բելի կարող է հանդիսանալ Իլհամ Ալիևի պատերազմը եւ խաղաղությունը։ Խաղաղությունը որևէ կերպ չի կարող ուրեմն այլևս շրջվել։ Բայց եւ այնպես է ստացվում, որ ընտրությունների արդյունքը ըստ էության կանխորոշում է Հայաստանի թե ինքնիշխանությունը, թե խաղաղության հարցը։ Ըստ էության ընկալումը այդպիսին է թե հասարակության մեջ, թե միջազգային հանրության մոտ, ըստ էության։ Եվ այս ամենը ուղղակի կառավարությունից պահանջում է ոչ միայն արձանագրումներ։ Այդ արձանագրումը մենք էլ կարող ենք անել, ինչով էլ եւ զբաղված ենք ուղիղ եթերում։ Դրա համար պետք են այն գործառույթները, որը բախում են այդ կնիքը մանդատով տնօրինելու իրավունքից, չէ՞։ Չագուճը։ Եվ այն, որ մի հատ բանտիկ կապած տենց էլ սեղանին մնացած մի մուրճ կա, դրա օրենքով չարգելված ձևերով, ամենախիստ ձևով կիրառումը։ Ի վերջո կա մարտի 1-ի դատավճիռ, որից ուղղակիորեն բխում է, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Գագիկ Ծառուկյանը իրենց այսպես կոչված քաղաքական ուժերով Դաշնակցության հետ միասին պետք է ուղղակի դուրս դրվեն քաղաքականությունից եւ այդ կազմակերպություններն ուղղակի լուծարվեն օրենքով եւ պետռեգիստրով չեղարկվի նրանց գրանցումը, իսկ այդ մարդիկ էլ ցմահ զրկվեն ընդհանրապես քաղաքականության հետ գործ ունենալուց։ Իսկ ինչ վերաբերում է Սամվել Կարապետյանին, ապա բերեք իրավաբանական ֆակուլտետի երկրորդ, երրորդ կուրսի ուսանող, նա աչքերը փակած, մատը ուր տանի ծակ է։ Ի դեպ շատ հնարավոր է, որ գործիչները շնորհակալություն հայտնեն Նիկոլ Փաշինյանին, որ էլ չեն զբաղվելու քաղաքականությամբ։ Երևի, ես չգիտեմ, բայց դրա փոխարեն մենք օրերս տեսնում ենք 2017 թվականի ընտրություններում Գագիկ Ծառուկյանի անմեղության վերաբերյալ դատական հաստատում։ Հա։ Այսինքն մեր աչքի առաջ տեղի ունեցած այդ ապօրինությունները տեղի չեն ունեցել։ Ու սա հեղափոխությունից հետո կայացված դատական ակտ է։ Հիմա ի՞նչ անենք բա սրա հետ։ Եվ փաստորեն այսօր մեզ սա են խոստացել։ Երբ Արմանը խոսում է կոնսոլիդացիայից, հասարակական կոնսենսուսից, բայց ով է, ով պետք է լինի ապրիորի այդ ամենի նախաձեռնողը։ Եթե ոչ պետությունն պիտի լինի, եւ ինչի շուրջ, այդ սկզբունքները որոնք են։ Ի վերջո, իմ տպավորությամբ կառավարությունը մանդատով ստացած այդ քաղաքական մեծամասնությունը ոնց որ լավ չի ընկալում, որ ինքը նաև ըստ այդմ պետություն է։ Այլ այսպես կուսակցական տրամաբանության մեջ կա մեր կուսակցությունը եւ կա մրցակիցների կուսակցությունը եւ ամեն ինչը այն միջկուսակցական բախման տրամաբանության մեջ է նայում։ Սև ու սպիտակն էլ է նորմալ, բայց այդ տրամաբանությունից բացի նաև կա պետական ֆունկցիաներ, որը դուք պարտավոր եք կատարել։ Առողջ ընդդիմություն չկա, իրենք ներսում եւ ընդդիմություն են, եւ իշխանություն են։ Իրենք ընդդիմադիր հարցեր են տալիս իրար, հանդես գալով որպես ընդդիմություն, որովհետեւ այդ հարցերը շատ կարեւոր է հնչեցնել, եւ իրենք հանդես են գալիս որպես իշխանություն երբեմն, ուրեմն եւ հարցեր բարձրացնելիս, եւ հարցերին պատասխանելիս։ Արման, երբ դուք պարլամենտում էիք մոտ 3 տարի, ոնց էր ստացվում, ես գոնե դա շատ լավ եմ հիշում, կառավարությանը ռեֆորմների ճանապարհով ընթանալուն այդ խթանող հարցերը, պատասխանատվության մասին հիշեցնող հարցերը, ժամանակաշրջան եղավ, որ դուք ուղղակի միայնակ էիք, որ այդ հարցերը տալիս էիք, որովհետև ուրիշ հարց տվող չկար։ Երբ 21 թվականին ընտրությունները եղան, դրանից հետո էլ այդպիսիններն էլ չեղան եւ քաղաքացիական պայմանագիրը ֆունկցիոնալ առումով վերածվեց ինքն իր ընդդիմության, որովհետև մնացածն ըստ էության հանդես էին գալիս հակաինքնիշխանական դիրքերից, թշնամի պետության շահերի որպես ռուպոր մեր պարլամենտի ներսում։ Հիմա այս ընտրություններում թե այդ արդյունքներով ինչ պարլամենտ է ձևավորվելու, դա բացարձակապես չի հետաքրքրում քաղաքացիական պայմանագրին, դե իսկ ազգային ժողովի նախագահն էլ ասում է, ինչ տարբերություն, թե մենք մի 60%-ը կտանենք, այն մնացածն էլ ով տանում է, թող տանի, մեզ համար ինչ տարբերություն։ Խնդրում։ Դե ճիշտն ասած ես չեմ ուզում քննարկել քաղաքացիական պայմանագրի հայտարարությունները, չափազանց կարևոր է, որպեսզի մենք որպես քաղաքական ուժեր եւ որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ հասկանանք մեր պատասխանատվությունը ինչպես պիտի դրսևորվի պետության առաջ, մեր պետության ապագայի առաջ, որովհետև քաղաքացիական պայմանագիրը իր կուսակցական շահով է առաջնորդվում եւ իրենց պետք է հաջողություն մաղթել։ իսկ մենք ինչով ենք պատասխանում եւ ինչ քայլեր ենք պատրաստ ձեռնարկել, ինչ աստիճանի պատասխանատվությամբ ենք մոտենում այս հարցերին։ Հիմա լավ, քանի անգամ պիտի ֆիքսենք, որ մեր պետությունը եւ պետականությունը կոնկրետ այսպես կոչված դաշնակից երկրի համար թիրախ է։ Եւ այդ պետությունը Հայաստանի ներսում ունի գործակիցներ, ունի ուժեր, որոնք նույնիսկ փողի կարիք չունեն Ռուսաստանից, որպեսզի աշխատեն Հայաստանի պետականության դեմ։ Իրենք իրենց թալանած փողերով աշխատում են պետության դեմ, Հայաստանի դեմ։ Եւ ինձ կասեք, ինչ միջոցներ են ձեռք առնվում կասեցնելու եւ թույլ չտալու այդ գործողությունները։ Հիմա մեր խնդիրը այս հարցերը բարձրաձայնելն է, մեր խնդիրը մեր հասարակությանը իրազեկելն է եւ առաջիկա գործընթացներում ամեն ինչ անել, որպեսզի մեր առաջարկը կարողանա առավել գրավիչ լինել, ավելի համոզիչ լինել, որպեսզի մենք կարողանանք այդ մրցակցության մեջ այդ թեկուզ միլիարդատեր այդ ահավոր մեծ փողերի շրջանառության պայմաններում մեր ձայնը կարողանանք լսելի դարձնել եւ իրական այլընտրանք որպես հանդես գալ այդ նախկին եւ ներկա այս իրականություններին։ Ուրիշ ճանապարհ չկա։ Մեր խնդիրը ներկայանալի ուրեմն վառ անհատականություններով լավ առաջարկով հանդես գալն է։ Դավիթ, երբ մենք էլի խոսում ենք պատերազմից եւ խաղաղությունից, էլի մեր նախորդ մասնակիցների հետ էլի այդ էքսկուրսը կատարեցինք, 97 թվականին էլ էին խոսում պատերազմից եւ խաղաղությունից, բայց այդ ամենը իշխանության մասին էր խոսակցությունը։ Արդյունքում մենք ստացանք հետո պետական հեղաշրջում, հետո ստացանք տերակտ պարլամենտում, հետո ստացանք 20-ամյա կրիմինալ դիկտատուրա։ Հետո էլ պատերազմ։ Հետո ստացանք պատերազմ։ Եւ հետո ստացանք մի անհրաժեշտություն միայն հեղափոխությամբ այդ այլանդակությանը վերջ դնելու համար։ Հիմա այդ ամենը դեռ ամբողջությամբ հաղթահարված չէ եւ բնականաբար այդ ուժերը, ովքեր լեգալ հնարավորություն են ստացել նույն կրիմինալ դիկտատուրան վերադարձնելու Հայաստան եւ այո, չեն խորշում դա անել, այդ թվում նաեւ պատերազմի միջոցով։ Եւ Հայաստանը ըստ էության անդամահատման տանելու ճանապարհով ընթանալու։ Այստեղ պարզ է, որ միայն մի կուսակցության անելիք չի սրան դիմագրավելը եւ առանց սերտ գործընկերության քաղաքացիական մեր այս հանրույթի հետ, հանրության հետ հնարավոր չի։ Ամենայն դեպս այդ հիբրիդային պատերազմի փորձը տարբեր երկրներում ցույց է տալիս, որ դրան նախ A հնարավոր է դիմագրավել եւ երկրորդը դա անելու ձևը մեկն է, երբ պետությունը եւ հասարակությունը գործընկերաբար դիմագրավում են եւ ամեն մեկն անում է իր անելիք։ Տեսնում եք այդ ռեսուրսը Հայաստանում, թե ոչ, համեցեք։ Ռուբեն, ձեր հարցում միահյուսված են ներքին քաղաքական, արտաքին քաղաքական հարցեր եւ պնդումներ։ Եվ դա իրեն իրականությունն է, որը մենք ունենք։ Հիմա ձեր թույլտվությամբ ես փորձեմ կառուցել տրամաբանական շղթա, որը հուսով եմ գոնե մեր հեռուստադիտողների մոտ կառաջացնի ինչ-որ մի պատասխանի զգացում, որովհետև մենք բոլոր կողմերից հարցեր ենք լսում, իսկ պատասխաններ չկան։ Ընդդիմությունը, ձեր ասած ռևիզիոնիստները հարցեր են տալիս, չէ, կառավարությանն են տալիս, իշխանությանը։ Մեր իշխանության ղեկավարը Նիկոլ Փաշինյանը, ինչպես տեսնում ենք, եւս հարցեր է տալիս եւ հռետորական հարցեր։ Իսկ ժողովուրդը պատասխաններ է սպասում, եւ դա նորմալ է։ Մենք անդադ հետևում ենք, չէ՞, ես օրինակ հետադարձ կապը իմ համար շատ կարևոր է, երբ որ մենք հարցազրույց ենք տալիս, հարցազրույց ենք վերցնում մեր եթերում, ես տեսնում եմ մարդիկ ինչ են տակը։ Մարդիկ ուզում են լսել պատասխաններ եւ դա նորմալ է։ Իսկ պատասխաններ չկան եւ դա աննորմալ է։ Հիմա մի հանգամանք, ինչից սկսենք։ Մենք բոլորս, այսպես ասեմ, որ որևէ մեկին չնեղացնեմ, Անհրաժեշտ հետևությունների չենք եկել 44 օրյայից հետո, 21-ից, 22-ից, 23-ից հետո։ Առաջին հետևությունը, որը մենք պետք է անենք, դա ժամանակի թանկությունն է։ Ժամանակը շատ թանկ է։ Ես չեմ տեսնում մեզ մոտ այդ հասկացությունը, ժամանակի կարևորությունը եւ թանկությունը եւ սղությունը։ Ինչի եմ ես դա ասում։ Այս պահին ես հիմա ասում եմ մի օբյեկտիվ իրողություն։ Ռուսաստանը Ադրբեջանում եւ Հայաստանում ոչ մի բան չի որոշում։ Այս պահին ոչ մի բան։ Ես հատուկ եմ ասում, ոչ մի բան։ Որոշում կայացնողը այս պահին այս երկու երկրում արտաքին գործոնից դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն։ Արդյոք դա վաղը լինելու է այս իրավիճակը։ Մեծ հարցական է։ Արդյոք վաղը Ուկրաինայում պատերազմը չի կարող կանգնել հրադադարի տեսքով իհարկե։ Ես չեմ սպասում, որ այնտեղ լինելու է լուծում։ Իրանում պատերազմը ինչպես կվերջանա, մենք չգիտենք։ Արդյոք մենք գիտենք, որ հստակ գիտենք, որ վաղը Ռուսաստանը չի կարող նորից դառնալ որոշող այս տարածաշրջանում։ Կարող է, չէ՞։ Այդ հնարավորությունը կա։ Ինչ է լինելու այդ դեպքում։ Կցանկանա բոլոր Կցանկանա, կձգտի։ Կստացվի թե ոչ։ Այս պահին նրանք զրո են այստեղ։ Քաղաքական առումով զրո են։ Հիմա, եթե մենք գիտակցենք ժամանակի թանկությունը եւ սղությունը, մենք կսկսենք գալ լուծումների։ Որոնք են այդ լուծումները։ Դուք արդեն նախանշեցիք որոշակի լուծումներ։ Նախ մենք պետք է ունենանք խորհրդարան։ Հիմա քաղաքական ուժը, մեծամասնությունը, այդ որոշումները կայացնում է կամ չի կայացնում միայնակ։ Խորհրդարանը որպես այդ որոշումների ֆունդամենտալ հիմք չկա, գոյություն չունի։ Եվ իմ հիշողությամբ, ես կարող է լավ չեմ հիշում, երբեք չի եղել դա Հայաստանում, որ խորհրդարանը լինի այդ գեներատորը։ Հիմա առաջնահերթ մեզ պետք է, որ մենք ստանանք այդ խորհրդարանը, այդ ազգային ժողովը։ Ի դեպ, մեր ժողովրդավարությունը պարլամենտական ժողովրդավարություն։ Իհարկե, իհարկե։ Այս այս փոփոխություններից հետո Սերժ Սարգսյանի վրա կոստյումը որ կարվեց, դե մենակ մինուսներ չեն, էլի, այդ կոստյումը պլյուսներ էլ ունի։ Հիմա, եթե մենք ունենանք այդ խորհրդարանը, մենք այն վիճակը, որը օրինակ ունեցել ենք 20 թվականի հոկտեմբերին, այդ խայտառակ վիճակը, երբ որ Փաշինյանը եկել էր, ասել էր, եկեք խոսենք եւ որոշում կայացնենք, բոլորը փախան։ Սեպտեմբերի 27-ին։ Սեպտեմբերի։ Բայց դուք շատ կարևոր բան եք Բոլորը փախան։ Այո։ Այ եթե այդ պահին լիներ խորհրդարան, որտեղ լիներ քաղաքական բանավեճ, կոնստրուկտիվ բանավեճ, պայքար ինչու ոչ, բայց դա լիներ պետականության սահմաններում, այլ ոչ թե մեկը պաշտպանում է ռուսի շահը, մեկը չգիտեմ ում շահը, այս իրավիճակը կարող էր այսպես չլինել, որը մենք ունենք։ Այսինքն այս խորհրդարանը փոխարեն քաղաքացիական պայմանագիր ասում է ինձ սահմանադրական մեծամասնությունը, այո, որպեսզի միանձնյա ամեն այդ մեծամասնությունը քաղաքացիական պայմանագրին Աստված ոչ արասցե, եթե լինի X կրիտիկական պահ, չի փրկի։ Եկեք հիշենք, հա, մենք բոլորս ամեն ինչ հիշում ենք։ Ինչ էր տեղի ունենում նոյեմբերի 9-ից հետո։ Ես չեմ հիշում ԿՊԱ-ականները այդ ժամին որտեղ էին։ Որտեղ էին ընդհանրապես։ Ինչ էր կատարվում երկրում։ Եվ իրենք ունեին սահմանադրական մեծամասնություն։ Ունեին սահմանադրական։ Իսկ եթե այդ պահին լիներ նորմալ խորհրդարան, որտեղ լինեին տարբեր թևի քաղաքական ուժեր, որոնք պետության կողքին, որոնք, այո, պետության կողքին, միգուցե այս իրավիճակը չլիներ, միգուցե որոշում կայացնողները շատ ավելի բաց գործեին, միգուցե այդ որոշումները շատ ավելի խիզախ լինեին, եւ այդ ժամանակի թանկությունը, կարևորությունը նաև գիտակցվել բոլորի կողմից։ Ես հիմա սա չեմ տեսնում։ Կներեք, եւ չէինք, օրինակ, այդպես աբսուրդի էլի հանդիպելու, ասենք Արշակ Կարապետյանը նշանակվեր պաշտպանության նախարար Մոսկվայից։ Օրինակ։ Մոսկվայից։ Հիմա հարցը հետևյալն է, լուծումներ ենք, չէ՞, ուզում բոլորս։ Լուծումը սա է։ Մարդիկ, որոնք գնում են ընտրությունների հունիսի 7-ին, պետք է գիտակցեն ում համար են գնում, ինչ են ընտրում եւ ինչ են ձևավորելու արդյունքում։ Եթե ձևավորվելու է խորհրդարան, դա չարյաց փոքրագույնն է, գլխանց եմ ասում, որտեղ ԿՊ-ն լինելու է մեծամասնություն, իսկ ձեր նշված ռևիզիոնիստները, հա, չակերտների մեջ լինելու են ընդդիմություն, մենք լուծումներ չենք ստանալու։ Թող ոչ մեկ հույս չունենա, Ժորժ ջան, լուծում չի լինելու։ Եւ մենք հետագայում կարող ենք բախվել այնպիսի ճգնաժամի, ներքաղաքական, արտաքին քաղաքական, որ 44 օրյան մեզ համար ծաղիկներ է լինելու, հա։ Սա պետք է բոլորս գիտակցենք։ Հետևաբար այս պահին ամեն ինչը մեր ձեռքում է, հերթական անգամ հասարակության, ժողովրդի ընտրողների ձեռքում է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը գործում է եւ ԿՊ-ն իր տրամաբանության սահմաններում, այդ պերաշկիները, կուկուրուզները, չգիտեմ, ճաշերը, հա, Ես մի բան էլ եմ ուզում էլ ասեմ իշխանությանը վերջը վերջո։ Ես հասկանում եմ, որ մենք ունենք ընտրազանգված, իրենց բառերով եմ ասում, որ այդ ամենը ուտում է։ Բայց կան նաև այլ ընտրազանգված, որ այդ ամենը չի ուտում։ Եվ այդ ընտրազանգվածին, որ ընդհանրապես անձեռոցիկով է ուտում։ Այդ ընտրազանգվածին չկա առաջարկ։ Առաջարկ է պետք։ Օրինակ ես չեմ հասկանում, ես բան չունեմ ասելու, լավ են անում, ուտում են, ես դեմ չեմ, բայց սա ինձ չի համոզում, սա համոզիչ չի։ Ինձ պետք է խորհրդարան, որը 44 օրյայի դեպքում Աստված ոչ արասցե, չի փախնի եւ մտնի պատի ծակերը։ Իսկ դրա համար դու պետք է առաջարկ անես։ Քաղաքական ուժերը պետք է առաջարկ անեն, որպեսզի ընտրողը հասկանա որն է այդ քաղաքական առաջարկը։ Պերաշկին, կներեք, բան բավարար։ Պերաշկին, կուկուրուզը եւ ավելուկով ճաշը դա քաղաքական առաջարկ չէ։ Հետևապես լուծումը կա։ Լուծումը սեղանին դրված է։ Բայց դա վիրավորում է նաև այն ընտրազանգվածին, որին իրենք հասցեագրում են։ Ես հենց դա եմ ասում, իհարկե։ Նույնիսկ իրենց չի կարելի դա։ Իհարկե չի կարելի։ Նու, եթե իրենց համար դա նորմալ է, ես բան չունեմ ասելու, ես ոչ մեկին չեմ ուզում վիրավորել։ Բայց Ռուբենը կարևոր արձանագրում արեց եւ ես ձեր խոսքից ուզում եմ բխեցնել իմ մի փոքր ուղղակի ռեպլիկ։ 97 թվականի մասին խոսեցինք, խաղաղության եւ պատերազմի այդ դիլեմայի, որը հոդվածից ծագեց։ Ըստ էության այն ուժերը, որոնք Հայաստանին բերեցին կործանում, պետականության կազմաքանդում, ահաբեկչություն եւ ի վերջո պատերազմ, այդ ուժերն են գլխավոր այսօր դերակատարները նաև, ովքեր մարտահրավեր են նետել խաղաղությանը, մարտահրավեր են նետել Հայաստանի ինքնիշխանությանն ու ժողովրդավարական համակարգին։ Եւ այն բոլոր ինստիտուցիոնալ լուծումներին, որոնք Հայաստանում անշրջելի կդարձնեին եւ ժողովրդավարությունը եւ ինքնիշխանությունը։ Մենք ասում ենք, խաղաղություն չի կարող լինել առանց Եվրամիության հետ ավելի խորը։ Ես ուղղակի դրան չհասա, արտաքին քաղաքական չափման մեջ Եվրամիությունը մեր համար անայլընտրանք ուղղություն է։ Ուզել խաղաղություն, բայց մնալ ԵԱՏՄ-ում եւ ՀԱՊԿ-ում։ Հենասյուն է, իհարկե։ Ես մի նկատառում ուղղակի։ Եթե մենք գնայինք Եվրամիություն, այս քաղաքական ուժերը, Դավիթ, անելու բան չէին ունենալ։ Վերջանում են։ Ուղղակի, եթե դու մնում ես ԵԱՏՄ-ում եւ ՀԱՊԿ-ում, այս քաղաքական ուժերին հույս եւ հնարավորություն ես տալիս, ուրեմն իրենց ռևիզիոնիստական նկրտումները կյանքի 97-ի եւ 26-ը ունեն մեկ շատ կարևոր տարբերություն, պարոն Բաբաջանյան, պարոն Հայկ, ընդհանրապես։ Այն ժամանակ ժողովուրդը ոչ մի բան չէր որոշում։ Հիմա մենք ունենք այդ ձեռքբերումը։ 18-ը տվել է այդ ձեռքբերումը։ 18-ը, 21-ը, չէ՞։ Ժողովուրդը կարող է որոշել։ Այն ժամանակ ժողովուրդը ոչ մի բան չէր որոշում, իրոք չէր որոշում, որովհետև ամեն ինչ նկարվում էր, բերում էր դրում, ասում էսա, էսա ձեր իշխանությունը։ Հիմա որոշողը մենք ենք։ Ուղղակի մեր ժողովուրդը պետք է հասկանա ինչի ու ինչի միջև է որոշում, ինչ է իրեն պետք, իսկ ես օրինակ իմ համեստ կարծիքով կարծում եմ, որ պետք է հավասարակշռված նորմալ խորհրդարան, որը կգեներացնի քաղաքական միտք։ Սա է լուծումը։ Այլ լուծում ես չեմ տեսնում։ Այսքանը։ Առնոլդ, մենք ունենք ըստ էության առաջիկա 100-ամյակի համար պայմանավորվածություններ Միացյալ Նահանգների հետ, պայմանավորվածություններ, որոնք մասն են հանդիսանում այս ձևավորվող խաղաղության ճարտարապետության համար։ Եվ ինչպես արձանագրեցինք, հիմա դրանք թիրախավորվում են։ Բնականաբար սա ոչ թե, այո, կապված է Նիկոլ Փաշինյանի անվան հետ, բայց սա անձամբ Նիկոլ Փաշինյանինը չէ միայն, որովհետև Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի շահառու է այս պայմանավորվածություններին, նույնիսկ նրանք, ովքեր դեռ չեն ծնվել եւ կծնվեն, ասենք, շուրջ ժամանակ անց։ Այո։ Հետևապես այստեղ մենք բոլորս ունենք, այո, անհատական պատասխանատվություն այս ամենի նկատմամբ, անկախ նրանից քաղաքականապես ինչպես ենք դիրքորոշված կամ դիրքավորված կամ դիրքավորված էլ չենք։ Մենք, ասենք, խոսքը նաև մեր քաղաքացիներին է վերաբերվում։ Ինչ է բխում այս իրավիճակից, որը առայժմ կառավարության ղեկավարը միայն արձանագրում է։ Այստեղ մի կարևոր բան ես, եթե թույլ տաք, ավելացնեմ ու Առնոլդին փոխանցենք։ Տեսեք, թիրախավորված է խաղաղությունը ներսից, շատ որոշակի, ուրեմն շրջանակի կողմից եւ շատ որոշակի գործողությունների արդյունքում, բայց արտաքին թիրախավորում էլ կա։ կոնկրետ իրանական պատերազմը անուղղակիորեն թիրախավորել է հայ-ամերիկյան այդ պայմանավորվածությունը։ Անուղղակի։ Եւ մեր խնդիրն է ներսից պաշտպանել ամեն գնով, որպեսզի այդ համաձայնությունները հարվածի տակ չլինեն։ Հակառակը մենք փաստորեն ներսում էլ գիտակցված թիրախավորում ենք այդ համաձայնությունները, փոխանակ ամեն գնով պահել, որ հանկարծ այդ ձեռք բերած խաղաղությունը մեր ձեռքից բացի չթողնենք։ Այս մենք ներսում, եւ մենք ներսում սուբյեկտներ ունենք, ովքեր նույնպես թիրախավորել են դա, ովքեր նույնպես խորհուրդ են տալիս Իրանին, որ սա լուրջ հարված է, սա լուրջ վտանգ է Իրանի համար։ Սա ամենաանտրամաբանական բանն է։ Եւ այստեղ է, որ ես չեմ տեսնում այդ գիտակցվածությունը, հա, իշխանության կողմից, թե որքան կարևոր է պաշտպանել այն, ինչ դու ունես, ոչ թե հանուն վերընտրման, այլ հանուն Հայաստանի Հանրապետության հարատևության։ Այո։ Այս է ամենակարևորը։ Այո։ Որովհետև եթե իրենց թվում է դիցուկ իրենք ունեցան 65%-անոց, հա, այդ սահմանադրական մեծամասնություն, բայց այսպիսի ընդդիմության հետ իրենք հենց իրենց են խորտակելու հենց այսպիսի ընդդիմության հետ, որովհետև այսպիսի ընդդիմությունը անելու է ամեն ինչ, որպեսզի վերջում եթե խաղաղությունը կախված է լինելու մի քաղաքական ուժից, ինչքանի տոկոս էլ իրենք ունենան։ Տեսեք, դա փխրուն, դա ուղղակի կործանարար ընթացք է։ Ուղղակի կործանարար ընթացք է։ 98-ի պետական հեղաշրջման ժամանակ իշխող ուժը ուներ ջախջախիչ, բացարձակ մեծամասնություն եւ պատի ծակերն էին մտել։ Մի գիշերվա մեջ ամբողջ երկրապահը դարձավ հանրապետական։ Այո։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանն այլևս չուներ այնտեղ որևէ հենարան։ Խնդրում։ Եվ օրինակ ես հիշում եմ Եվրաքվեի այդ նախագիծը, հա, որ մենք հավաքվեցինք արտախորհրդարանական ուժերով, քաղաքասարակության հետ միասին եւ բերեցինք մի օրինագիծ ազգային ժողով, որը եթե ազգային ժողովում լիներ իրապես պրոհայաստանյան ընդդիմություն, ինքը այդ ամենը կնախաձեռներ, ինքը կբերեր ազգային ժողով եւ կհամագործակցեր։ Դիցուք իշխանությունը կաշկանդված է։ Եվ մեզ անհրաժեշտ չէր լինի այդքան միջոցներ ծախսել եւ ստորագրություններով այդ օրինագիծը բերել։ Եթե ընդդիմություն լիներ, ինչներիս էր պետք այդքան տարբեր քաղաքներում, ուրեմն այդքան ջանք ու եռանդ դնել 60,000 ստորագրություն հավաքելու համար։ Որովհետև ես օրինակ ըմբռնումով եմ մոտենում, հա, ինչպես կասեր Տեր-Պետրոսյանը, որ օրինակ իշխանությունը կարող է կաշկանդված լինել, ինչ-ինչ քայլերի գնալ, հա, հաշվի առնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ, հաց են կիսել եւ այլն եւ այլն։ Բայց այդ ժամանակ է, որ գալիս է արդեն համագործակցությունը ընդդիմության եւ իշխանության միջեւ, այսինքն իշխանության երկու թևերի միջեւ։ Բայց այսպիսի ընդդիմությունը հակառակը։ Իրենք մտածում են ինչպես անել, որպես ինչքան վատ Հայաստանի համար, այնքան լավ իրենց համար։ Որտեւ իրենք իրենց պետության մաս չեն համարում, իրենք իշխանության մաս իրենց չեն համարում, իրենք համարում են իրենց դուրս բոլոր տեսակի այն գործընթացներից, որոնք ամրապնդում են ժողովրդավարություն, որը ամրապնդում է Հայաստանի պետականությունը։ Պետության մաս համարում են, այլ պետության մաս են։ Այլ պետության մաս։ Եվ իրենց դիրքավորում են որպես պոտենցիալ լուծարային հանձնաժողով մեր պետության համար։ Այո, մեր պետության չեղարկման։ Այո։ Մենք այսօր օրինակ հանդիպում ենք բառացիորեն շատ հայտնի գործիչ, ժամանակին բարձրաստիճան, բացահայտորեն, բաց-բաց խոսում է, որ Հայաստանը պետք է այն ոնց որ 100 տարի առաջ սովետն էր, մտնի այդ միութենական պետության մեջ կամ մեկը դա ինչպես կկոչվի եւ սերտ հարաբերություններ հաստատի Իրանի։ Դա հավոր է եւ դա ասում է մարդ։ Ընդ որում դրանից հետո մենք հնչեց ինչ լսեցինք, որ գլուխները պատով եք տվել, պատը գլխով եք տվել, ուրիշ ոչ մի բան։ Իսկ ո՞ւր է իրավապահ համակարգը։ Օրինակ, ինչպես եղավ, օրինակ Վարդան Ղուկասյանին կաշառակերության գործից հետո նաև եղավ երկրորդ մեղադրանքը, չնայած հետո հանեցին։ Վերջը այդ, չեմ, այդ ոնց է գործում այդ մեղադրանքը։ Ում ուզեմ տալիս են, ում ուզում չեն տալիս։ Դե ընտրովի արդարադատություն ունենք, ով չգիտի դա։ Դատապարտող հայտարարություններ, հակադարձումներ հնչեցին տարբեր կողմերից, ոչ միայն ՔՊ-ից, մենք էլ մեր կարծիքը հայտնեցինք, բայց այստեղ էականը դա չէր, էականն էր որտեղից չհնչեց որևէ դատապարտող բան, հենց նրանք են, ում այսօր Նիկոլ Փաշինյանը կոչեց որպես խաղաղության ռևիզիոնիստներ եւ ըստ էության սեպտեմբերյան պատերազմ հրահրողներ։ Բերողներ, այո։ Ես նաև ինչն է զարմանալի, որ իրականում եթե իշխանությունը գնա շատ գործուն քայլերի մեկուսացնելու համար այդ քաղաքական գործիչների, քաղաքական պրոցեսներին մասնակցելու իրավունքը, իրավաբանորեն, իրավաբանորեն, լրիվ օրինական ձևով, ես վստահեցնում եմ, որևէ կշտամբանք չի լինի եվրոպական որևէ կառույցից, մենք դա տեսանք արդեն, թե Եվրոպական միության անդամ հանդիսացող երկրների պարագայում, թե Եվրոպական միության ասոցիացված անդամ, հա, հանդիսացող երկրների պարագայում, իրենք ավելի մեծ էլեկտորատ ձեռք կբերեն։ Այսինքն, էլ ոչ կարկանդակ պետք է ուտես, ոչ սուպ պետք է ուտես, ոչ եգիպտացորեն պետք է ուտես։ Ընդամենը քո ուղիղ գործառույթները Ընդամենը քո գործառույթ արա, եւ ժողովուրդը կտես, կասի, վայ, վերջապես պողպատյա մանդատը գործեց։ Չաքուճն աշխատեց։ Հա։ Զրկում ես մարդկանց կարկանդակ ուտելու։ Չէ, դա էլ կարող են անել, ո՞վ է դրան դեմ։ Չի, մեկը մյուսին չի խանգարում։ Ամփոփեք, մենք մոտենում ենք։ Բայց անձեռոցիկ։ Չի խանգարում անձեռոցիկը։ Քննարկման ավարտին։ Մեր հավաքական պատասխանատվությանն եմ ուզում անդրադառնալ, մեր անելիքին, մեր ջանքերին, մեր ժողովրդին հասկանալի, ընկալելի առաջարկ ներկայացնելուն։ Ես մեր ժողովրդի բանականությանն եմ հավատում, եթե մեր առաջարկը լինի գրավիչ, մեր առաջարկը լինի այսպես մրցակցային, ես կասկած չունեմ, որ մենք իրապես կարող ենք լավ արդյունք ստանալ, լավ քվե ստանալ մեր ժողովրդի, որտեվ հավաքական իմաստով մեր ժողովուրդը, մեր հանդիպումներում, մենք ամեն օր հանդիպումների ենք, այսօր էլ Կոտայքի մարզում էինք, հանդիպում էինք գյուղաբնակ մեր հայրենակիցներին, տեսնում ենք այդ անհանգստությունը, այդ զայրույթը եւ սպասումը հիմնարար որակական փոփոխությունների եւ լուծումների եւ սպասումն էլ նոր ուժերից է, նրանց, ովքեր իրապես կարող են որպես այլընտրանք հանդես գալ։ Դե ինչ, շնորհակալություն, պարոնայք, կարծում եմ շատ օգտակար խոսակցություն էր, որ պետք էր իրերը կոչել իրենց անուններով։ Շնորհակալություն։ Մենք փորձեցինք։ Եւ ստացվեց։ Շնորհակալություն, Դավիթ։ Առնոլդ, շնորհակալություն, Արման։ Դե ինչ, մինչ նոր հանդիպում, հարգարժան տիկնայք եւ պարոնայք, խաղաղություն եւ բարի ձեզ։